Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Աղազարյան, ես արտահերթ հարց ուղեմ ձեզ վարողի իրավունքով։ Երկու շատ պարզ հարց։ Դուք ասացիք, որ երբ դաշինքի ղեկավարի պաշտոնից հրաժարական եք պահանջել պարոն վարչապետի այն ժամանակ, նաև ասացիք, որ Մարությանի դեմ միակ խոսացողն եք եղել վարչության նիստում, եւ ասացիք դրանք կարող, ես ճիշտ հասկացա, ուզում եք ասել, որ դրանք պատճառ կարող են հանդիսանալ, որ դուք քաղաքական հետապնդման եք ենթարկվում հիմա։ Հիմա ուզում եմ հասկանալ, բա դրանից հետո 3 անգամ դուք պատգամավորական ցուցակում եք հայտնվել, ոնց ա եղել, որ դրանց պատճառով դուք ոնց որ մեկուսացման չեք ենթարկվել այն ժամանակ, 3 անգամ դուք ընտրվել եք ազգային ժողովի պատգամավոր այդ ձեր ասած դրվագներից հետո։ Եվ երկրորդ հարցը, ուզում եմ դուք այս հարցին պատասխանեք։ Շատ դրվագներից խոսեցիք, մանրամասնեցիք այս գործի հետ կապված։ Ուզում եմ դուք ասեք, դուք ուզում եք արդյոք պահպանել պատգամավորական անձեռնմխելիությունը, թե ուզում եք այդ անձեռնմխելիությունը դուրս բերվի եւ դուք գնաք եւ այդ ձեր ասած հարցերի վերաբերյալ արդար դատաքննության բոլոր գործիքակազմով մասնակիցը դառնաք։ Շնորհակալ եմ։ Առաջին հարցի հետ կապված, քանի որ ժամանակը չէր լիքից, ես չկարողացա լավ հիմնավորումներ տալ։ Ես պարոն վարչապետի հետ ծանոթացել եմ 2012 թվականից երևի, ես շատ բարձր եմ գնահատել իր շատ, շատ, շատ արժանիքներ, շատ գծեր, շատ կարևորել եմ իր անձը, եւ ես որոշում եմ կայացնել նաև իր համաձայնությամբ, որ լինեմ այդ թիմում, բայց բոլորս էլ ունենք թերություններ, յուրաքանչյուրս էլ ունենք թերություններ, եւ այդ թերությունները իրավիճակների համապատասխան զարգացման դեպքում մեկ զարգանում են, մեկ չեն զարգանում։ Նա պարոն վարչապետը ուներ թերություն։ Ինքը իրեն համարում էր բացառիկ շատ շատ դեպքերում։ Դե հիմա մենք էլ ենք ամբիցիոզ մարդիկ ենք, ես դե սարսափելի բան չէի նկատում, որովհետև պարոն Արշակյան, դուք էլ ձեր հետ միասին են հնաբնակ ենք եւ դուք ավելի շուտվանից եք ճանաչում, իր այն մյուս արժանիքները գերակշռում էին եւ ես մտածում էի, որ ժամանակի ընթացքում մենք բոլորս մեր դիտողություններով են համոզվելով, խոսալով, այնպես կարենք, որ ամեն ինչ նորմալ լինի։ Բայց ժամանակը գնաց, ժամանակը գնաց առաջ եւ իր մոտ այդ ամեն ինչը սրվեց, խորացավ, իր բացառիկության զգացողությունը ես արդեն զգացել եմ մոտ 1 տարի առաջ, արդեն ինքը գրեթե որևէ մեկին չէր լսում, այս եվրոքվերել օրինակ, ինքը որևէ մեկին չէր լսում եւ խաղաղության պայմանագրի հետ կապված ես տարբեր հարցեր եմ տվել, մասնավորապես եւ անկլավների հետ կապված, եւ փախստականների հետ կապված, փախստականների վերադարձի հետ կապված, ճիշտ է, միշտ ստացել եմ բացասական պատասխան։ Հիմա ես, այն որ ասում է պատանեկան տարիքից ձեր հարցին ի պատասխան նաև մի հատ բան եմ հիշում, թեթևակի բան, որ ասում է, եւ վերադարձնելով ձեր դիմանկարը, ես ձեզանից սեր չեմ աղերսում։ Հիմա ես պետքա դուք իմ նախկին գործընկերները պետք է ինձ համարեն իրենց համար ինչքանով կամ, ինչքանով չկամ, դա ուրիշ հարց է։ Իրենց համար շատ արմատական ընդդիմախոս, եւ ես շատ ուրախ կլինեմ, երջանիկ կլինեմ, որ արդյունքում դառնամ քաղաքական բանկրոտ, այսինքն իմ անհանգստությունները տեղին չլինեն, այն որ ես ունեմ, նորից եմ ասում, փախստականների վերադարձի գծով մասնավորապես, ես դառնամ քաղաքական բանկրոտ, բայց շահեմ որպես քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դա իմ համար կլինի ամենալավը։ Կամ իմ այս դիրքորոշման հետ կապված, թող իմ նախկին քաղաքական թիմը ավելի կուռանա, ավելի ուժեղանա, վարչապետն է որոշ ճշգրտումներ մտնի իր աշխատանք ոճում, SMS-ներով աշխատանքից չազատի, ենթադրենք մարդկանց կուռանա թիմը եւ այդ հարցերը լուծի։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հիմնական հարցին, թե ես կուզեմ այդպես լինի, թե չեմ ուզում, ես իմ հարցազրույցներին բազմաթիվ անգամ ասել եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից մի երկու հոգի են իրավաբան, ընդամենը մի քանի հոգի են իրավաբան, եւ հնարավոր չի, որ իրանք կարողանան խորությամբ գնահատական տալ եւ որոշում կայացնել, եւ հետեւաբար իրանք պետք է հնարավորություն տան դատախազին, որպեսզի իրականացնի արդարադատություն։ Բայց ես դեպքը քվեարկեմ էլի դրությամբ։ Շնորհակալություն։ Այն իմ առաջի հարցին ըստ էության չստացա պատասխան, պարոն Աղազարյան, որովհետև դուք 3 անգամ ցուցակում եք ընդգրկվել եւ հավատացնում եմ ձեզ, որ եթե ցանկություն չլիներ, որ դուք ցուցակում լինեք, դուք չէիք լինի, այսինքն այդ Այն ժամանակ, պարոն Արշակյան, ձեզ չընդուներ այդ ձեր արած հայտարարությունների եւ քայլերի համար, որոնք դուք թվարկեցիք, չէր լինի ուղղակի եւ Որպես արձագանք, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հիմա ասում եք, որ դուք կարիքը չունեք այդ անձեռնմխելիության եւ մեզ հորդորում եք, որ մենք այդ անձեռնմխելիությունից ձեզ զրկենք, որպեսզի դուք գնաք եւ առերեսվեք այդ քննության հետ։ Եթե ճիշտ եմ հասկանում, խնդրում եմ այդ ուղիղ ասեք, որովհետեւ ձեր պատասխանից ես դա հասկացա։ Դե հիմա պարոն Արշակյան, պարոն Փաշինյանի հետ կապված ձեր հարցադրումը, որ այս ժամանակ եթե այդպես էր, ապա ես ոնց եմ հայտնվել ցուցակներում, դա բացատրում է նրանով, որ ես զրո չեմ եղել, ես ինձանից բան եմ ներկայացրել, եւ իմ ընկերները ինձ սիրել են եւ հարգել են, եւ Փաշինյանը այդ ժամանակ հələ այդ Փաշինյանը չէր, որ միազնյա որոշումներ կայացնել, իհարկե ճնշում էր, բայց չէր կարող, եւ հետեւաբար ինչ-որ ձևով ինքն էր ինձ, ես կարծում եմ, որ ընդունում էր, հարգում էր, եւ հետեւաբար այդ պատճառներով նաև հայտնվել եմ ցուցակներում, իհարկե ամեն անգամ ավելի հետ, բայց դե կապ չունի դա։ Հիմա ինչ վերաբերում է այդ անձեռնմխելիության հարցին, հիմա ես որևէ մեկից չեմ նեղանա, որ բացարձակապես որևէ իմ գործընկերներից մեկից չեմ նեղանա, որ իրանք կողմ քվեարկեն, բայց ես շատ երջանիկ կլինեմ, եթե ամեն մեկը քվեարկի իր իրապես համոզմունքի համաձայն։